واسمنا اوت تاریکان واسمنا نهامایی. ای فون ساکیان کبیره قابانم. کام چه وقت با اون وان سکابرون؟ Aşkadan çıkıyor, ban çıkıyor, eşkayır neri hamar. Belki eli vur, aşkadan kelini. Yani bak, enak Sovyeti zamana kısanı tat, gördüranı fabrika el aşkadan. Hima, hima, ha, Sovyeti zamana. Hima çıkıyor. Ben çok ben zbağım himnakanım artık, çok olur. İnç ola, inç ne anım, zonsen? Kavak. Abovyan, zemsetmen aşkadım ben ne lazım İnsanın isteğine aşkadan çıkıyor. Ta ki bir patah masın, korza kapsanımın mişa patah mihin göre aşkadım ben öpçe. Sağır dışvar içken ay sağır tanım babamız. Baran sağır içken, yete Mart'ı pokçı aşkadım. İran'dan ikinci karım. Tek bu Sama kazım bana mata kararı da kalınıyla. Çöm mü? Yesin. Bari geçişin çıkan Nikol Paşinyan'ı asmer. Bari geçişik yankı ben aprelo. Dasın üstü bakanım. Kohe kişkan için ne bize soru? Ne hoş kent alıyız bayız boş mu var? Boş mu kal çıkart arzım. De balave. Asmen. Televizor ovel, radyo ovel, terter ovel. Azı lavban ura. Duktenim ek ed lavban. Bayel men gorda istem. Ona gerek ara çöre denmez televizor ovasına tur kerekelen eli zapt elen ve teritoriyan var. Yes Paşinyan in hargimem. Na lav marsa. Bayse hiya tul zaliten zbaner yeşem hasbanem. Ի թույլ չտան, պատկերացնում ես, թույլ չպտի տան, թուրքնով որ գա ադրբեջանցին, նրանք, սենց միատ, ես նրանց ես շատ մոտի գեմել է ադրբեջանցունց, ես Սովետի բանակի բանի ժամանակ, ես պրապրսի գեմել է, ես պակկացնում իր պախնում է, բայց հիմա եկել են հայկական տերիտորիա, 40 կիլոմետր անցել են մեր սայմանը. Ama öyle bir şey var. Ben hiç kovaldım asla. Boş abrusun Allah. Hoş katalı, hoş katalı. Biz boşum ben araçın tas çıkar. Çes, zgem yer patilini de araçın tas. Hapma. Çi hapım yere bir uçsun. Parkere şata bana evi arıyor mu? Parkere şata, bence parkeva ve çarneren stand milyonları o. Ve İran'ı istemem en hiç. En ila pamuşniklerine, en ila zamerine, en ila banere. Sen zapagayı aldın. Yes ornak. Yes cihandamin. Es orkan vağa çıkam. Kendim kısattım ketim. Baycın tornere, imere heke. Yes nerans masinem matasın. Kone aşağıdan ki tegelni, kone. Etere hekin. Մի հատ ապահովա գրում ալնի, մի հատ բան ալնի, թոշագի բարձացում ալնի, ամեն ինչ էլ կարան անել, բայց չեն ուզը։ Ոնց եք դուք ելքը պատկերացնում ես իրացնում ես? Ես ելքը պատկերացնում եմ, որ մենք տղամարդլենք, հելնենք, թշնամու դեմ պայքարենք։ Ես 70 տարեկան եմ, բայց հենց հիմա է տանեն, ես կեցամ կկրվեմ։ Իմ կյանքը ինձ պետք չի։ Ինձ պետք է իմ փորնիկների, իմ երիտասարդների կյանքը, ոչ թե իմ պարավ կյանքը, իմեն չին է պետք ես կյանքը, սովա, ծարավ համայրան նստած ենք, իմեն չին է պետք ես կյանքը, դուք էդ ձևի չեք մտացեմ արդյոք, դուք էլ եք սենց մտացեմ այդ ցավը տանը, ես ինչ կարեմ ասեմ. Դե կյանքը լավ է, որ այս պատերազմը բանը չլի, կար էտա մեր ջահելներին, թո աստված իրանց թիկունքին լի, որտեղ որ լինեն բալաճան։ Մենակ դրա, ես այնքան վատ եմ էլ էլ երկու օր, որ լսել եմ, այսօր մի քիչ լավ եմ, ճիշտ անդե
սեփական երեխա բան չունեմ, բայց ոնց որ բոլորը մայր եմ, էլի բոլորը իմ երեխեք են, այ այդ ձևի ցավում եմ իրանց համար։ Դե սովորական բալա ջան, մի օր լավ, մի օր վատ, որը սենց էլ մնանք էլի փառք ասում։ Հիմնականում ինչ խնդիրներ են, որ այսօր ուղևաբանում կան, հա, որոնք կուզեիք առաջնային լուծում ստանային։ Աշխատատեղեր էլի, կարգին աշխատավարստան կա, բայց ոչ բոլորն են էլի աշխատում, բալա ջան։ Քաղաքին գնում գալիս, հա, ամեքը մի տե որտե կարում են, որտեղ փող են տալի իրանց ընտանիքը, ահա ինչ անում։ Հայ իշխանությունները որ գալիս են, տարբեր խոսումներով հայ եկան, որ լավ է լինելու։ Ես ճիշտն ասած, ես չեմ մասնակցել այդպես բաների, չեմ գնացել ես։ Ընտրությանը, այսինքն չէ։ Ընտրության գնացել եմ, ձայնս հեղափոխության, ձայնս տվել եկել, թե չէ, չէ, ոչ մի բանի ես չեմ մասնակցել։ Գոհեք Նիկոլ Փաշինյանից իր թիմից։ Ես ինչ իմանամ, այ բալա ջան, ինչ ասեմ, որ ես պատերազմը չլիներ, լավ կլեր։ Սաղիս թևերը մեշկը ջարդեց, ես մեր ջահելները ես կան գնացի։ Այդ կասեմ, ցավը տանեմ, էլ ինչ ասեմ։ Ոչ, ոչ, սուտ կլի, որ կասեմ գոհեմ, ինչից գոհալ եմ, որ մեր ջահելները կոտորվում են, սխալ եմ ասեմ, դրանից գոհալ եմ, ես որ քանի հատ նորից կոտորվեցին, ես ինչա կատարում, երնեմ ճանիտ, չի կարել, ես ինչ եղավ, ես չեմ հասկանում, ինչ խոսամ, խոսալու բան չունեմ էլ, որովհետև էլ չգիտեմ ինչ ասեմ, սաղորը մեղկտում ենք ես ջահելների հետ, մեղկ են էլ, իրոք մեղկ են, ես քան գերի տարան, ենքանը փախան, ենքանը մերավ, էդի հետ կան հեշտ ալսելը։ Ինչ է մտածում Նիկոլը, Նիկոլը ինչ է մտածում, ես պարզ խոսում եմ, գիտեմ որ հա, լսվում է, ինչ է մտածում, ամոթ է էլի, վերջապես մարդ ենք էլի, ես ինչ անում, մենք իրան ընդրեցինք ինչ ձևի, մենք իրան ինչ ձևի ընդրեցինք, ուրախ ուրախ, դուխով, դուխով, սաղս իր կողմով, գոնե այդքանը մտածի նոր այսքան բաներն անի մեր գլխին, սխալ եմ ասում, դե ասա սխալ ես։ Այսինքն հիասթափված ենք, հիասթափված ենք ամեն ձևով, ինչից ուրախանանք, եկել էր Սևանը մտնում, էլ ինչ անենք մենք, էլ ինչ ա մնացել մեզի, եկուցով չգիտենք իստեղ ինչ լինի, իստեղ էլ հույս չունենք, ճիշտ է թե չէ, հույս ունենք մենք իստեղ ապրելու, իսկ ապրելու հույս էլ չունենք, ինչ ա մտածում, վերջի ինչ ա մտածում, իրատաղին թող թևի տակ առնի պահին, ուժեղ, ուժեղ պահի, թող մնացած ինչ կլինի։ Դե ասում ես պատրաստ եմ իմ որդուն ուղարկել գերիների հետ փոխանակվելու։ Լավ է, ասում ա էլի, ասում ա, հավատում ես որ կանի, չի անի, կյանքում չհավատաս, թող ձիգ պահի թևի տակ, ձիգ պահի թող։ Դուք էս ստեղծված իրավիճակից ելքը ոնց եք պատկերացնում, դնա։ Ու չգիտեմ, չգիտեմ, ես աշխարհի խաղություն լի, մրեստամ մեր քրտիկին առողջություն լինի, ոչ է տանեն գլխներն ու տնա ետա։